Նախագահը այս շաբաթ իմ մասին շատ խոսեց։ Ինձ հետ էլ ահագին խոսեց, բայց այն ինչ որ իմ մասին էր խոսում, կապ չուներ ինձ հետ խոսացածի հետ։ Պարտանում եմ Հայաստանի հանրության հասունությամբ եւ հավասարակշռված պահվածքով քաղաքացիական հասարակության բազմաթիվ կազմակերպությունների սկզբունքային մոտեցումներով։ Իսկ ինքն իր մասին ընդհանրապես ուրիշ բաներ է պատմում։ Հայաստանը դառնում է մտքի ու խոսքի երկիր, գործի ու գործելու երկիր, երկիր մարդու համար, ժպտալու ու սիրելու համար ապահով երկիր։ Սա նկատում են շատերը, հայաստանցին ու սփյուռքահայը, նաև օտարը։ Շուտ եմ ասել, ես դրա հետ կապ չունեմ, բայց չէ, ինքն ինձ համոզում է, որ այդ լրիվ իմ մասին է, կամ էլ ասում է, որ ես եմ հայտնի բարի կենդանի։ Դե նախագահիս քարոզարշավում զբաղվողների կարծիքով 5 տարի առաջ ես սովի ու տառապանքի մեջ էի, իսկ հիմա դրախտում առոք փառոք ապրում եմ, ինչ պրոբլեմ ունեի լուծվել եմ։ Ասում են իբր աշխատատեղ է լիքը ստեղծվել ինձ համար, էլ անցյալի նման պարապ չեմ։ Ես չգիտեմ թե հետում եք ասում, բայց ես էլի դրա հետ կապ չունեմ։ Իմ հին մասնիկից մեկ հիմա պարապ տանը նստած է, ով էլ այդ պարապությունից օգնում է ու մի կտոր հացի կարոտ է թողնում գնում է, այնպես լավ հազարներով գնում է։ Հա բայց նախագահը դրա հետ ի՞նչ կապ ունի, ոնց մասնիկների դռնի պահի, ես պիտի պահեմ, չէ՞, բայց դե որ ես էլ ձև չունեմ պահելու, դրա համար էլ խիարը թարս է աճում։ Հետո էլ նախագահի հեքիաթասասները պատմում են, որ հյուսիսում ապրող իմ մասնիկներն էլ տան պրոբլեմ չունեն, այնքան տներ է սարքել, որից հարցնում են դոմիկն ինչա, չգիտեմ ինչ պատասխանեմ, բայց չէ, հարցրեք, լավ էլ կպատասխանեմ։ Այն որ գնում եք Լենինական ավտոկայանի հետևը, լիքը քառակուսի բաներ կան, այդ դրանք դոմիկներ են, ու այդ քառակուսի բաների մեջ իմ հազարավոր մասնիկներն են ապրում։ Ինձ պետք է Սեմ Սարգսյան մի 10 սատը կամ մեն շտեղ պալատեր, տաքսի գտար։ Մարդիկ եթե քչեմ, ինչքան որ ասված կյանք ատեմ, ես հիքոնապտերես դուսկակ։ Դե բայց ես 5 տարվա մեջ ահագին բաներ փոխվել է, բան չունեմ ասելու։ Մանավանդ վերջին 2 տարում իմ ակտիվիզմ մասնիկներն ահագին գոր գրացին, պահանջեցին, կռվեցին ու փոխեցին, բայց դե հո ես այդքան միամի չեմ, հա որ նախագահը չլիներ ոնց է այդքան բան տեսնելու։ Քիչ քիչ էր մնում վրանով գնար ակտիվիստ մասնիկներից էլ գիշեր ու ցերեկ պայքարեր։ Ախա հիմա հեկերով ու բուտիկներով էի շրջապատված լինելու, վերանսեր փակ պիտի մնար, ես էլի էն բարի կենդանում եմ իշում։ Նախագահս էս վերջին մի շաբաթում ինձ հազար անգամ ասեց, որ ինձ շատ է սիրում, ինձ համար կյանքը կտա, մենակ պիտի չբողոքեմ, թե չէ ճղայնանումը, իսկ որ հանկարծ ռիսկանեմ տոնի ժամանակ, բողոքեմ, էլ վերջ, պրծոն չկա, վիճակը շատ ավատանալու։ Նա կարողացավ լսել յուրաքանչյուրին, հաղթահարել բոլոր դժվարությունները։ Հիվանդ երեխա եկել ես, թե լաց ես ելնում, ես տոնը խանգարում ես, որ ինչ անես։ Հա բայց գոնե մի բերան ասեին, որ ես վերջին 5 տարում ես անընդհատ տոնի մեջ եմ, գոնե կիմանայի, քիչ կբողոքեի։ Այս հեքիաթներից էլի եմ լսել այս շաբաթվա մեջ, հեքիաթ պատմողներն ինձ պարապ չեն թողնում, այնքան շատ, որ չգիտեմ որը պատմեմ, որը թողեմ, մեկը մեկից լավն են, բայց մի բան ասեմ ձեզ, սա իմ Հայաստանն է ու վերջ։